Ամենակարևոր բանը, որ տեղի ա ունեցել, հետևյալն ա. Հայաստանի Հանրապետությունը դուրս ա բերվել հակամարտության թակարդից։ Այո, ես եմ մարդն եմ, ով ասել եմ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Դա նրանից ա, որ ես նվիրված եմ եղել այն գաղափարին, որ 30 տարի մեզ սնուցել են։ Բայց ես գնացել եմ այդ ճանապարհով եւ տեսել եմ ամենայն անկեղծությամբ, ես ասել եմ, մենք իրավունք չունենք այս կոնֆլիկտը, այս արնահոսող վերքը սերնդե սերունդ փոխանցենք, մենք պետք է խաղաղություն փոխանցենք մեր երեխեքին։ Եւ ես գնացել եմ այդ խնդրի հետեւից բոլոր հնարավոր ձևերով եւ տեսել եմ, որ դա գայթակղություն ա, եւ տեսել եմ, որ դա թակարդ ա, եւ այո, ես այդքան համարձակություն եմ վերցրել ասելու, որ մենք սխալ ճանապարհով ենք գնում, ժողովուրդ, եւ մենք պետք է դադարեցնենք, չշարունակենք Ղարաբաղյան շարժումը, եւ դրա արդյունքում այսօր մենք պետություն ենք ավելին, քան երբևէ, անկախ ենք ավելի, քան երբևէ, անվտանգ ենք ավելի, քան երբևէ, եւ բարեկեցիկ ենք ավելի, քան երբևէ։